Սահակյան Հրաչ, Տիգրանը իմ քեռու տղեն է։ Երբ տեսաք, որ չկա Տիգրանը։ Երեկ չորս անց տասը րոպեին։ Ինչ էր անում, որտեղ էր մինչ այդ։ Մինչ այդ հայաթումն էր, հայաթումն էր, ճամպումն էր, խառը տեղեր էր։ Ում հետ էր, միշտ է ինքը այդ ժամերին դրսում լինում, նույն հատվածում է եղել, թե այլ տեղում էր խաղում։ Միշտ նույն հատվածում է լինում, այդ օրը գնացել եմ մյուս աղբոր հետ գնացել են Բախչիտակը եւ այլևս չի վերադառնում։ Դաշտը որտեղ է, ցույց կտաք։ Հա։ Դաշտը տեղ։ Դիմա հետևում, հա, այս հատվածն է։ Հա։ Թե ավելի հեռու։ Չէ, այդ հատվածն է, այս բախչի հետևը։ Հետո եղբայրը եկել է հետ, հա, տեսել եք Հա, Տիգրանին։ Եղբայրը տեսել ենք, Տիգրանին չենք տեսել։ Եվ ինչ արեցիք։ Որ տեսաք չկա, ինչ արեցիք։ Սկսեցինք մանգալը։ Ինչ եք մտածում, որտեղ կարա գնացած լինի Տիգրանը։ Դե բոլոր տեղերը նայել ենք, ոչ միտեղ չեն գտնում։ Դրանից հետո նոր զանգեցիք ՆԳՆ, ոստիկանություն այսինքն։ Հա, ման եկանք չգտանք, զանգեցինք ՆԳՆ։ Ձեր հարևանուհիներից մեկը ասաց, որ այս տարածքում են միշտ խաղացել եւ այստեղից այն կողմ չեն գնացել։ Գուցե ինչ որ մեկն էլ է եղել իրենց հետ, որ դեպի կամրջի կողմ են գնացել, ինչպես նշվում է։ Հարևանուհին ճիշտ է ասում, միշտ այստեղ են խաղացել, հազարից մեկ գնում են կամրջի կողմ էլի։ Մենակ, այսինքն իրենք։ Հա, բոլոր երեխաներով գնում են, որ հավաքվում են գնում են։ Բայց երեկ երկուսով են եղել։ Հա, երկուսով են եղել։ Դուք միասին եք ապրում Տիգրանենց հետ նույն բնակարանում եւ այդ պահին ով կար տանը։ Այդ պահին բոլորս տանն ինք։ Այստեղ մի քիչ գործ կար, եկանք արինք ու գնացինք տուն, դեռ Տիգրանը տանն էր։ Գնացինք, որ մի գավաթ սուրճ խմենք, տեսանք չկա։ Մտածանք, թե քնած է։ Գնացինք անկողինը նայեցինք, տեսանք չկա։ Եվ սկսեցինք որոնողական աշխատանքներ։ Մայրն էլ էր տանը, թե աշխատանքի էր։ Այդ ժամանակ մայրն էլ էր տանը։ Մայրիկի ծնունդն էր, չէ՞, երեկ։ Հա։ Նշել էիք, հա։ Չէ, պատրաստվում էինք նշել, են էլ չստացվեց։ Բայց գնացքը միշտ այս ժամին է անցնում, այս հատվածով հստակ ֆիքսված ժամով է անցնում գնացքը։ Հիմա ձայնը լսում ենք օրինակ։ Տարբեր ժամերի անցնում, օր ալնում ժամը 6-ին, օր ալնում այս ժամերին։ Կարար հեռու գնար Տիգրանը, օրինակ դեպի ափամերձ հատված, թե չեն գնում սովորաբար այնտեղ։ Չեն գնում սովորաբար այնտեղ, այդ կամրջի մոտ են լինում։ Բայց նշում եք, որ միշտ թաղի երեխաներով են, հա, գնացել, երեկ երկուսով են եղել, թե այլ։ Թաղի երեխաներով չեն գնացել, մենակ մեր բոլոր երեխաներն էին հավաքվում եւ գնում դեպի կամրջի կողմ։ Շատ են, չէ՞, այսինքն։ Այսինքն։ Հա։ 5 երեխա են, չէ՞, իրենք հենց քույր եղբայրներով ու դուք էլ 4, ճիշտ է։ Հա։ Իսկ դուք ինչ Ամենահավանական տարբերակը ո՞րն եք համարում։ Ինչ եղած կլինի, հեռու գնացած, կորած, չգիտեմ, ինչ է ձեր մտքով անցնում։ Իմ մտքով անցնում է, որ կարող է մոլորված լինել։ Կարող է նաև գողացած լինել։ Այդքան ման ենք գալի, ոչ միտեղ չենք գտնում։ Գյուղում ձեր ընտանիքը ինչ որ մեկի հետ խնդիր ուներ, հնարավոր է վրեժ լուծեն կամ ինչ որ մի բան, չգիտեմ, խնդիրներ վերջին շրջանում, ինչ որ կռիվ։ Չէ, կռիվ չի եղել գյուղացիների միջև։ Ձեր ընտանիքի եւ ինչ որ։ Չէ, կռիվ չի եղել։